Բարև բոլորին, ժողովուրդ ջան, ձեզ հետ է Gold Dragon Starks, այսօր խաղում եմ Blood, ժողովուրդ ջան։ Մինչև վիդեոն դիտելը անպայման բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, կոմենտներում ակտիվ եղեք։ Ես խաղացել եմ, հիմա ուզում եմ մեկնաբանեմ, ժողովուրդ ջան, հետաքրքիր խաղեր են եղել, նայեք, ես բոյ եմ խոսում, իմ ընկերս քյափ ա խոսում ու ինձ տուզը չի հելնում, այսինքն ասում է ես տուզ չունեմ, ախպեր։ Ես դրա վրա մի քիչ արդեն սենց բան եմ լինում, սիրտ եմ խոսում, նայեք, ինչա կատարվում էստեղ։ Ուրեմն ինքն էլ ա թերզ ունենում, ստեղ ես վալետով փորձում եմ հանեմ ղոզերը, ժողովուրդ, բոլորը դուրս ա գալիս, ու այստեղ նայեք, արդեն փորձում եմ ղոզեր խաղամ, բան անեմ, ու այստեղ տուզն եմ գցում, մտածելով կարող է նա մարդ ես էլի 16-ը դուրս գա, ժողովուրդ, ու ստեղ նայեք, ինչա կատարվում, քյափի տուզը ընկերոջս մոտ էր, ու ինքը ինձի չհելավ, քյափի տուզը, որ ինքը ինձ հելներ, մենք բոյը կապուտ էինք ասում, ժողովուրդ ջան, եթե իրա թերզն է, դուք ուշադիր եղաք, դուք կտեսնեք, որ մենք բոյը կապուտ էինք անում։ Ինչու եմ այս խաղը ես դրել, որովհետև սրանից հետո մի ուրիշ հետաքրքիր բան ա տեղի ունենում, ժողովուրդ, դրա համար ես այս խաղը դրել եմ, որ դուք տեսնեք ինչի պատճառով պարտվեցի ես։ Այդ տուզը որ հելներ, լավ էր ըննելու, էլի, կապուտ էի խոսալու բոյը ու հանելու ենք այդ հաստատ։ Ահա, նայ, ղառը 11 ա ասում, ես մի քիչ այդ պահին սենց բան չի կարելի անել, բայց ես մի քիչ սենց ներվայնացած էի ու 21 խոսացի, ժողովուրդ, ու այդ որ բոյը տուզը ինձի չհելավ, էլի, դրա պատճառով էի ներվայնացած, դե 22 քյափ ասեց ու քուանշեցի ես, մտա, ասենց քուանշեցի ու տեսեք ինչ կատարվավ, ժողովուրդ։ Ստեղ, նայեք, չախեց, ահա, տզով չախեց, տեսեք, ժողովուրդ։ 7-նոցն եմ գցում, 9 դրեց, ահա, ու իմ 10-ը մնաց բոյ, ժողովուրդ, ղոզով ես բոյ ունեմ։ Ու իրանք ոչ մի բան չունեն, որ այդ կապուտ անեն, էլի, կամ 4 թուղթ բան չունեին, ու տենց շատ հետաքրքիր խաղ եղավ, ժողովուրդ ջան, որը ուզեցա ձեզ ցույց տամ։ Ու տեսեք, ստեղ ընկերս իմ էլի տարավ։ Հա, ստեղ սենց արդեն խաղը մերն է, էլի, ժողովուրդ։ Շատ հետաքրքիր էր, որ սենց բան եղավ, ես էլ շատ էի զարմացել, ու այդ պահին սենց հանգստություն եկավ, էլի, իմ վրա, ժողովուրդ, որ սենց հաղթեցինք։ Հա, հեսա, նայեք, ստեղ էլ էլի շատ կուզենայի բոյ խոսայի, նայեք, ժողովուրդ։ Խաչը 9 խոսաց ընկերս։ Այստեղ ես բոյ խոսացի, որովհետև մի քիչ պահեր կար, էլի, ահա, նայեք։ Ստեղ քյափ եղավ, ու այստեղ ես մի քիչ, ոնց որ, եթե ճիշտ եմ հիշում, ես մի քիչ սխալ խաղացի, մի քիչ որն ա սխալ խաղացի, որ քյափը գցեցի, ոնց որ այսենց բան սկսեց, էլի, նայեք։ Այսի մի քիչ իմ կողմից սխալ էր քյափը գցելը, որովհետև եստեղ ընկերս խաչ էր խոսացել, խաչը կարայի խաղայի։ Հա, տենց բոյ կարայինք ունենայինք, էլի, արդեն։ Դրա համար մի քիչ իմը սխալ էր եղել։ Հա, տեսեք, այստեղ խաչը գցում եմ։ Չէ, խաչի 10-ը ձախ կողմն էր, հա, լավ, այդ պահը չեղավ։ Հա, ստեղ, հա, հազիվ սենց 10-ը հանում եմ իմ բոյը, ժողովուրդ։ Ահա, ստեղ փաս ենք տալիս։ Ստեղ իրանք են խաղում արդեն, ստեղ ղառ ա խոսում, ես չունեմ։ Ժողովուրդ ջան, անպայման բաժանորդագրվեք ալիքին, որ հասնենք 1000 բաժանորդի, էդի շատ կարևոր ա իմ ալիքի զարգացման համար։ Ստեղ, ահա, տուզը գցեց, հետո կառոլը ու 10-նոցը դուրս ա եկել, 10-նոցը դուրս ա եկել, ստեղ սիրտ եմ խաղում, էլի եմ սիրտ խաղում, որովհետև 9-նոց, ահա, էս մեկները արդեն իմ մոտ ա, ափսոս որ ղառի 10-ը հելավ, բայց ոչինչ։ Ահա, սաղ մերն ա։ Ու իրանք պարտվեցին, ժողովուրդ ջան։ Ահա, ստեղ։ Ահա, ստեղ ինչը քարեր ա բացել, հա, ստեղ ես ղառ եմ խոսում, ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, լայքերը դրեք, գոնե 10 լայք հասեք, ժողովուրդ, ու կոմենտներում էլ ակտիվ եղեք, որ վիդեոն ավելի շատ տարածվի, ժողովուրդ ջան։ Այսօր էլի վիդեո եմ տեղադրելու, նենց որ ուշադիր կլինեք, մենակ սա չի լինելու, էլի։ Էլի խաղալու եմ ու տեղադրեմ վիդեոն, ժողովուրդ։ Ահա, ստեղ քյափը 11 ենք ասել։ Ստեղ ես ընկերոջս ոնց որ չհելա, որովհետև իրա հետ էլ ոնց որ էլ չստացվեց էլի իմ խաղը մի տեսակ, որ ինքը, ես մի քիչ այդ պահին չգիտեմ էլի, մի քիչ չկարացա էլի այդ խաղս կարգավորեմ, տենց էլ ա լինում, ժողովուրդ։ Բայց օրինակ, եթե իմ բանը չլիներ, այսինքն իմ տզերը չլիներ, 11 դժվար հանեինք։ Ահա, ստեղ տեսնենք ինչ քարեր ա տալիս, էս մեկը։ Ահա, ստեղ ինձ ոչ մի բան չունեմ արդեն։ Սիրտը 8 ա խոսում։ Փաս ա տալիս, փաս։ Հա։ Так, ստեղ դե, ստե ինչ եմ գցել, հեսա տեսնենք, հա, քյափի դամեն եմ գցել։ Քյափի տուզ, ապրես։ Էլի քյափ, հա, 8, 9, 10, так։ Ստեղ տուզ ա խաղում, բայց տենաս ուրիշ ղոզ չուներ, հենց մենակ տուզ ա խաղաց։ Կարող է իմ մոտ չէր վալետը, ընկերոջս մոտ էր, պատկերացնում եք, տուզ, ստեյց ես սրտի 10-ը գցեի, ընդ ինոցը դուրս գար, սենց վալետով ընկերս տաներ։ Սա ռիսկային բան արեց, շատ ռիսկային բան արեց, էլի։ Ստեղ խաչը, էլի է խաղում։ Օ, լավ, անդիր է։ Այստեղ էլի տանում ենք։ 60 տարա, 65 տարանք։ Ու այստեղ, ժողովուրդ, նայեք ինչա կատարվում։ Հիմա ավելի ուշադիր եղեք, ժողովուրդ ջան։ Նայեք ինչ կատարվեց։ Սիրտը 8, սիրտը 8, նայեք։ Քուանշ, սուր, սիրտը 8-ին, նայեք, 148-ով, 113, մենք հաղթում ենք ու սիրտը 8-ին քուանշ սրած։ Սենց բան տեսել եք դուք, ժողովուրդ։ Ինչ խաղ ա խաղում, նայեք։ Ինչ ա, թե մի երկու հատ ղոզ ավել ունի, նայեք ինչ ա անում։ Ստե արդեն ես չեմ կողմնորոշվում ինչ խաղամ։ Հասկանում եք։ Տեսեք։ Նայեք, նայեք ինչ ա կատարվում այստեղ։ 77 տարել ենք։ Ստեղ ղառի տուզս պահել եմ, на всякий случай, ասացի երևի կարող ա ինչ-որ բան լինի, էն էլ չեղավ։ Ու իմ ընկերոջ քուանշի պատճառով մենք պարտվեցինք, ժողովուրդ ջան։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, կոմենտ։